Արյուն անուն պաստար 1900-ից 5900 դրամով իդեալ հավաքակի խանութ սրահներում։ Թողարկման այս հատվածում ինձ է միացել իմ գործընկեր Արթուր Աղաբեկյանը, միասին կքննարկենք վերջին զարգացումները։ Արթուր, կրկին ողջույն։ Ինչ զարգացումներ կան այս պահին, որի մասին արժե խոսել։ Լաչինի միջանցքի հետ է կապված վերջին նորությունը։ Հայաստանի Հանրապետությունը դիմել է ՄԱԿ-ի արդարադատության միջազգային դատարան Լաչինի միջանցքում անցակետ տեղադրելու հարցով, բայց այստեղ մտահոգիչ նաև է, որ մենք նույն դատարանի կողմից ունենք վճիր Լաչինի միջանցքը ապաշրջափակելու, այո, մասով, որը ադրբեջանական կողմը պարզապես արդեն երկու ամսից ավելի է չի կատարում, չնայած այդ ուղությամբ հայտարարություններ որքան ուզես միջազգային դերակատարների եւ ամենատարբեր միջազգային կառույցների կողմից։ Հիմա հարց, եթե մենք դիմում ենք ՄԱԿ-ի արդարադատության միջազգային դատարան եւ կրկին որոշում է կայացվում անցակետի լավագույն դեպքում հերացման մասով, ապա ադրբեջանական կողմը արդյոք, եթե չի կատարել առաջին որոշումը, կատարելու է այս մեկը։ Արդյոք ես վստահ եմ, որ անցակետի հերացման մասով որոշում չի կարող կատարվել ՀԱԿ-ի արդարադատության դատարանի կողմից, այստեղ հումանիտար խնդիրներ են շոշափում, մասնավորապես կապված անխոչնդոտ անցման հետ, որի վերաբերյալ հենց փետրվարի 22-ին էր որոշումը, բայց իհարկե մենք տեսնում ենք, որ Ադրբեջանը չի կատարում, արհամարում է միջազգային ատյանի այս որոշումը, բայց ձեռքերը ծալած նստել էր կարելի չէ, եւ ըստ էության սրանք process-ներ են, գործընթացներ են, որոնք նվազագույն են, որ պահանջվում են Հայաստանից, Հայաստանի ղեկավարությունից եւ նման կառույցներից, եւ մենք կարող ենք պարզապես հուսալ, որ օրինակ եւս մեկ միջանկյալ գոնե վճիռ կկայացվի եւ ճնշումը ըստ ամենայնի Ադրբեջանի վրա կմեծանա։ Իդեպ վերջին օրերին կապված այդ հակարի կամուրջի վրա անցակետ տեղադրելու այդ միջազգային ճնշումը բավական առերևույթ մեծացել է, որովհետև մենք հայտարարությունների տեսքով։ Դե, մենք այդպես ենք, հա, այսպես ասած չափորոշիչ որպես օգտագործում այդ հայտարարությունները, շատ այսպես հստակ հատու հայտարարություններ են արևմուտքից հնչում, Միացյալ Նահանգների կողմից, Ֆրանսիա եւ այլն։ Ինչը չեն կարող ասել հապկի մեր դաշնակիցների եւ օրինակ Ռուսաստանի դաշտության, հա, կողմից, թեև Ռուսաստանը ի վերջո հայտարարեց, որ ադրբեջանական կողմն է այդ խոչընդոտներ ստեղծողը 24 ժամ անց։ Այո։ Այսպիսի իրավիճակ է։ Նաև շատ էական է, կարծում եմ, որ տարածաշրջանը այսօր այցելում Ֆրանսիայի արտգործնախարար Կատրին Կոլոնան։ Դու կարծում ես իրավիճակի փոփոխություն կլինի։ Բնականաբար իրավիճակի փոփոխության այցի նպատակ սա, եւ ընդհանրապես հայ-ադրբեջանական գործընթացում Ֆրանսիայի դերակատարումը բավական այսպես զուտ, հա, տեսողական մակարդակում է, որովհետեւ Ֆրանսիան այն կշիռը ունի, որպեսզի կարողանա որոշակի խնդիրներ հարթել։ Իհարկե Ֆրանսիան Միսկի խմբի համանախագահ երկիր է, բայց մենք գիտենք, որ Միսկի խմբը առերվուտ այժմ, հա, գործունք այլեր չի անում եւ գոյություն չունի, պարզապես այսպես նրա գոյությունը ֆիքսված է եւ ուրիշ ոչինչ։ Բայց Ֆրանսիայի նախագահի ներողություն արտգործնախարարի այցը էական կարեւորություն կարող է ունենալ ռեգիոնալ իրավիճակում, որովհետեւ այցը ռեգիոնալ է՝ Հայաստան, Ադրբեջան, այնուհետեւ Վրաստան, եւ օրինակ մեկնաբանները, վերլուծաբանները նշում են, որ այս այցը զուտ Ֆրանսիայի մասին հիշեցնելու համար է, եւ Ֆրանսիան դիրքավորվում է աշխարհակարգային փոփոխությունների այս բարդ փուլում, որովհետև հիշեցնում են, որ Ֆրանսիայի նախագահ Պեկին Չինաստան էր այցելել, հանդիպել Սի Ցինփինին, նրան ուղեկցում էր նաև Կատրին Կոլոնան, որ այնտեղ հանդիպել էր նաև Իրանի արտգործնախարար Աբդոլլայանի հետ, եւ նա ռեգիոնում է հասկանալու համար, թե Ֆրանսիան ինչպեսի շահեր է ռեգիոնալ հետապնդում մեր տարածաշրջանում։ Իհարկե կարևոր են նման այցերը, բայց հասկանալ պետք է ակնկալիքներ մեջ չունենալ, թե օրինակ կոլոնայի այցով մի բան է փոխվելու կամ անցակետը հեռացնելու նա Լաչինի միջանցքը շարունակում է փակ մնալ, մի բան էլ ավելին, ադրբեջանական կողմը անցակետը այնտեղ տեղադրում, չնայած, ինչպես դու նշեցիր, ինտենսիվ հաճնշումներին եւ հայտարարություններին արևմուտքի կողմից, բայց այստեղ շատ կարեւոր է գործիքակազմի կիրառումը, տնտեսական քաղաքական ճնշումների արդյունքում միգուցե ադրբեջանի վերնապետը տեղի տա եւ այո, միգուցե առաջիկայում ապաշրջափակման ականատես լինենք։ Իդեպ ինչն է հետաքրքիր, Արթուր, որ պաշտոնյաները, մասնավորապես նաև Հայաստանի Միացյալ Նահանգների դեսպանը ստերնակաբերդում հայտարարեց, որ
քնարկման փուլում չկա պատժամիջոցների հարցը, ավելի վաղ եւս հայտարարել էր Միացյալ Նահանգների պաշտոնյան, բայց օրինակ ՆԱՏՕ-ի նախկին գլխավոր քարտուղարի շուրթերով շատ հաճախ այսպեսի ասած քաղաքականություն կա, չէ՞, որ մի բանը եթե պաշտոնյան չի կարողանում ասել, նախկինների միջոցով է ասում կամ այլ պաշտոնյաների միջոցով։ Դեն այս Հայաստան եւս։ Եվ երեք Twitter-ին գրառում է արել եւ խոսել կրկին պատժամիջոցների հնարավորության եւ առաջացության մասին։ Հուսանք բանը կհասնի դրան եւ ըստ էության այն շահերը, որոնք հետապնդում են այդ խաղացողները, ըստ էության արևմուտք եւ այլն, ի վերջո մեր շահերին եւս հա կհամապատասխանի եւ այս իրավիճակը, որը ստեղծվել է Արցախում եւ Հայաստանի շուրջ, փոշակարում ավելի։ Ցավն այն է, որ ճունենք երրորդ կողմը, որի խոսքը որոշիչ կլինի կողմերի համար, եւ հենց կողմերը այս դեպքում կգիտակցեն հրադադարի խախտման մասին կամ նմանատիպ գործողությունների անթույլատրելիության կամ անընդունելի լինելու մասով։ Շնորհակալություն, Արթուր։ Քեզ եւս շնորհակալություն։ Ես հիշեցնեմ, ինձ էր միացել իմ գործընկեր Արթուր Աղաբեկյանը, միասին քննարկում էինք վերջին կարևոր զարգացումները, իսկ դուք շարունակեք հետևել առաջին դրա թվականի աշխատանքին։